Ռուս խաղապահները ոչ մի օկուտ չեն տալիս Արցախում, պետք է նրանք հեռանան։ Ալիևի ռեժիմի եւ ռուս խաղապահների կոոպերացիան արդեն ընկալվում է որպես գլխավոր սпарնալիք։ Երեք Երևանում տեղի ունեցած վիրավապաշտպանների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ակտիա պահանջելով փոխել հայաստանի անվտանգության համակարգը, քանի որ ներկայիս հայ-ռուսական սխեման չի գործում։ Հունվարի 14-ին Արցախի հանրապետության խորհրդարանի խմբակցությունները հայտարարություն են տարածել՝ տագնապով նշելով, որ Բաքուն կասկածի տակ է դնում ռուս խաղաղապահների կողմից վերահսկվող միջանցքի անվտանգությունը եւ հավակնում է սահմանափակել ՀԱՀԿ-ում Իսկի խմբի գործունեությունը։ Արցախի խորհրդարանը հիշեցնում է, որ 92 թվականից ՀԱՀԿ-ն իր ներդրումն է ունենում տարածաշրջանային կայունության եւ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործում։ Տարածաշրջանում հասունացող նոր լարվածությունը կանխելու նպատակով Կոչենկանում Միսկի խմբի համանախագահ երկրներին գործնական քայլեր ձեռնարկել Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության չեզոքացման եւ այդ երկրի պատասխանատուներին միջազգային իրավունքի դաշտ վերադարձնելու համար։ Հիշեցնենք, որ Ալիևն ասել էր, որ Թուլչիտա ԵԱՀԿ Միսկի խմբի գործունեությունը, քանի որ Ղարաբաղյան հարցը լուծված է եւ ռուս խաղապահները կատարում են իրենց գործառույթները։ Խաղապահները ուղեկցում են ինչպես մերզին vorakanերի այնպես էլ Բեռների ուղարկումն ու տեղափոխումը քել բաջարի եւ Լաչինի շրջաններ, ասել է Ալիևը։ Միակ բանը, որիցնա դժգոհ է այնը, որ խաղապահները Եվրոպաացի քաղաքական գործիչներին թույլ են տվել Արցախ մտնել։ Օրինակ Վալերի Պեկրեսին, Ֆրանսիայի նախագահի տեխնացու եւ Ֆրանսիայի նախին արտգործնախարար։ Եվ ռահանձնակատար բառնի էին։ Նրանց այսի մասին դուրը հայտնի դարձավ միայն նրանց վերադարձից հետո։ Նրանք հավանաբար վախենում էին, որ նրանց կձերփակalեն Լաչինի միջանցքում, ընդգծել է Ալիևը։ Լաչինի միջանցքը մեր վերահսկողության տակ է, դուք ղեղել եք Շուշիում և դա տեսել եք։ Մենք կարող ենք այնտեղ կանգնեցնել ցանկացած մեքենա եւ ոչ փոքր մեզ ոչինչ ասել չի կարող։ Ասելի Ալիևը Հայ հարությունն աստիճանաբար սկսում է խայողապահների համագործակցությունն Ալիևի ռեժիմի հետ ընկալել որպես անվտանգության գլխավոր սպառնալիք։ Երևանում տեղի ունեցած ակցիայի մասնակիցները անդրադառնալով բար վերաբար տեղի ունեցող հարցակումերին եւ սադրանքներին, որոնք հանգեցնում են մարդկային մահերի, Ասում են, որ հայաստանի իշխանությունները եւ ռուսական զորքերը չեն կարողանում կամ չեն ցանկանում ուժեղացնել անվտանգության միջոցառումները։ Ակնհայտ է, որ մեր ռազմավարական գործընկերоջ հետ կա շահերի բախում։ Այս պայմաններում մենք պետք է գործենք հայաստանի շահերի տեսանկյունից մի գույց է եվրոպական երկրներից խաղաղապահների ներկայությունը, համատեղ մոնիթորինգը, միջազգային փաստաթղթերի այլ մեխանիզմների ներդրումը կարող են խնդիրը լուծել։ Ասել է իրավապաշտպան Նինա Կարապետյանը։ Արցախի փրկություն շարժումը հայտարարությունը տարածել նշելով որ ադրբեջանի օկուպացիոն զորքերի զին ցարայողների ոտնցկությունները ստեղծում են արցախի հանրապետության բնակչության անվտանգության եւ խաղաղ ստեղծագործ աշխատանքի ապահովման տեղական իշխանությունների եւ ՌԴ զինված ուժերի անկարողության կամ չկամության տպավորություն։ Ինչը պարտադրում է արցախի հանրապետության տարածքում գործող ՌԴ զինված ուժերին օշտել մաքի համապատասխան մանդատով կամ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկրների խաղաղապահ զորքերի ներգրավմամբ։ Մենք դատապարտում ենք Ադրբեջանի ահաբեկչական հարձակումներն Արցախի հարավպետության եւ Հայաստանի հարավպետության խաղաղ բնակավայրերի վրա եւ պահանջում ենք Արցախի հարավպետության օկուպացված տարածքներից Ադրբեջանի զինծառայողների եւ նրանց հետ գործակցող միջազգային ահաբեկիչների անհապաղ հեռացումը նշված է հաղորդագրության մեջ Այսօր Վիեննայում մեկնարկում է ԵԱՀԿ-ի մշտական խորհրդի նիստը Յուտի աղբյուր լրագիր է եմ Պապիկյանի դրային փոփոխությունները խոսում են այն մասին, որ նա ճիշտ ուղության վրա է։ Ես շարունակում եմ ընդել, որ պաշտանական նախարար Սուրեն Պապիկյաննի տարբերություն նրանից նախորդների ունակ է գործել ի նպաստ բանակի։ Եվ այն որ նրանք չեն տեսնում ինչ-ինչ հայտերարություններ անելis եւ ըստիս խոսում է այն մասին, որ նա աշխատում է եւ զբաղված է իր գործով։ Հավատում եմ, որ ՊՆ-ն ախորանքով իսկապես գործում է ի շահբանակի։ Իրավունքի ծրույցում արդադարնալով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի նշանակմանը նման տեսակետեր հայտնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаബി նախկին պետնախկին գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Հիմա ամիսներանց արդյոք վերջինը շարունակում եմ մնալ նույն տեսակերին։ Իրաաբունքը կրկին փորձեց հետաքրքրել նույն Մովսես Հակոբյանից, ով վերահաստատեց իր նախոր տեսակետը։ Այո, ես շարունակում եմ մնալ նույն տեսակետին։ Պապիկյանի կadr-ային փոփոխությունները խոսում են այն մասին, որ նա ճիշտ ուղու վրա է։ Իհարկե, ներսից չեմ տիրապետում ինֆորմացիաների, բայց այնքանով ինչքանով տեսանելի է, ինձ թույլ է տալիս մտածել, որ չեմ սխալվել։ Newth աղբյուր media news.site Ալիևի խոսքերը զավեշտալի են ադրբեջանցիները փորձում են գողանալ ուրիշ ազգի հողերը եկեղեցիները եթե թույլ տանք որ այսպիսի պարս փաստերը եւս կեղծվեն ապա վիտալի միլոնովի դիպուկ խոսքերը ՌԴ պատումի պատգամավոր Վիտալի Միլոնովը գրում է Դադիվան քա առաջին Դարի հայկական եկեղեցիը։ Այն հիմնել են առաջին քրիստոնյաները, ինձ համար լրիվան հասկանալի, եթե ինչպես կարող է պատկանել ադրբեջանցիներին։ Ինչպես կարող են ադրբեջանցիներն այդտեղ կրոնական ծեսեր կազմակերպել։ Ալիևի այն խոսքերը թե իբր դա ադրբեջանցիների կամ ալբանացիների եկեղեցին է, զավեշտ է, որտեղ այն ադրբեջանցիներն առաջին դարում կամ ինչ կապ ունեն շիա մահմեդական ադրբեջանցիները եկեղեցու հետ։ Սա ի՞նչ գողանալու մոլուցք է։ Ամենցնով փորձում են գողանալ ուրիշ ազգի հողերը, տարածքները, մշակույթի կողթողները, եկեղեցիները։ Եթե թույլ տանք, որ այսպեսի པարս, փաստերը եւս կերծվեն, ապա շատ ցավալի եւ տխուր հետեւանքներ կունենանք։ ՌԴՊ-ի Դումայի պատգամավոր Վիտալի Միլոնով։ Նշենք, որ այսօր Ադրբեջանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլայևան հայտարարում էր, որ իբրտեղ Ադրբեջանցի ժողովրդի հիշողության մեջ Հայաստանի տարածքը անվանվում է Արևմտյան Ադրբեջան, որտեղից ադրբեջանցիները արտաքսվել են 3 անգամ, վերջին անգամ 1988-ին։ Newsy.am, Armblog.info Միտեղ քարտացի, որ Սերժ Արցախյան հակամարտության բանակցային գործընթաց թեմայով բաց դասախոսություն պետք է հանդես գա, որը ԶԼՄ-ների համար չլինելու և չի էլ լուսաբանվելու։ Նախ նաթող հայերեն խոսել սովորի, որբեզի կարողանա ZLM-ներին հարցազրույց տա, առավել եւս որբեզի լուսաբանվի նրա դասախոսությունը։ Լավ կլիներ Սերժը միավ Ձիահի դեմ Արմենիկում բլև դեգամիջոցի հայտնագորցության մասին դասախոսությամբ անդես կար, որը Հայաստանին պետք է 5 միլիարդ դոլարի շահույթ ^{*} բերեր կամ լուսաբաներ։ Թե 1996-ից ոչ ավելի 2018-ը միայն նավթամթերքների շուկայից քանի միլիարդ դոլարի եկամուտ է ստացել։ Եվ արդյոք դա 5 միլիարդը դերազանցել է թե ոչ։ Իսկ թե սերժենտ հարապես ինչի մասին է բանակցել Ալիևի հետ, այդ մասին ոչ մեկին ոչինչ հայտնի չէ։ Մի անգամ այդ հartzovaknar kez Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը, որ ինքը բանակցությունների ժամանակ դուրս է եկել բանակցային սենյակից, քանի որ Սերժն ու Ալիևն իրար հետ թուրքերենով խոսելիս են եղել այնэл Ջանուջիգյարով։ Կարծում եմ առաջիկա դասախոսությունը Սերժի Հերտական Նորբլեֆների շարքից է լինելու։ Առողջ ճեղեք։ Մենք ժողովուրդն ենք՝ մեր երկրի։ Գրառումը կատարել էր Փայլակ Ուրուսյանը իր Facebook-յան էջում։ Սարգիս Ծատուրյանն իր աճում գրել է. Երեկվա հայ-ադրբեջանական սահմանի շփման գծի Հուսիսարևելյան մասում Ադրբեջանի ավազակախմբերի հարձակումից հետո Հայաստանը պարտավոր է դադարեցնել բոլոր բանակցությունները Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հաղորդակցությունների ապա շրջափակման եւ դելիմիտացիայի մասին։ Ոչ մի բանակցություն ոչ դեր միջադեպը չի քննվել։ Ինչ գործ ունեն Հայզին ծառայողները Ղազախստանում, եթե Հայաստանի հարավպետության վարչապետը նույնիսկ բուտաֆորի հապկի արտակարգնից չի հրավիրել որի ֆորմալ նախագահը հենց նա է։ Ինչու է ոչը որོས་ լրում Երևանը, որտեղ են ձեր լեզուները։ Ես առաջապես կարծում եմ, որ Հայաստանի հարաբերությունը պետք է դուրս գա հապկից, ինչպես նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բոլոր բանակցություններից։ Այս ցաղրին նայել հնարավոր չէ։ Newth աղբյուր Armmedia.et info